Սրա աշալի ֆորմատը գիտեք իմ ինչն ա դուր գալիս, այս ֆորմատը ինչն ա դուրս գալի, ինքը շատ 21-րդ դարի ֆորմատը, որ գիրքն է, վիդեոն է գրվում ա համատեղ, եւ մեր հանդիսատեսը, մեր ունկնդիրը, մեր ընկերը, սիրելի բարեկամը, որը հետևում ասում են, հետևորդները, հա, իրանք դառնում են մեր այս ծրագրի անմիջական մասնակիցը, այսինքն նենց չի, որ ես ինչ ասի 100% ա, այդ հաստատ տենց չի, որ ով էլ կասի դա 100% է, չհավատակ դրան, որովհետև ուրեմն 100% սխալվում է, 100% սխալվում է, այս նյութը անընդհատ ինքը ծաղկելու հատկություն ունի, հենց ծաղիկա, ծաղիկի մեջ նայում ես միլիարդավոր ծաղիկներ են, հազարան հավքա, հազարան բլբուլա, ու որ դառնա հազարան բլբուլի էֆեկտ ունենա, որ մենք մի հեքիաթի վրա, որը հոյակապ գիտենք, սկսենք նայել հազարավոր աչքերով եւ հազար հոգով սկսենք բլբլալ այդ նյութի մասին, որը շատ լավ գիտենք ըստ մեզ, եւ փնտրենք, խուճուճանենք, գտնենք այդ նյութի ոսկին, որովհետեւ հենց այդ ոսկու, այդ նյութի ոսկու մեջը հաղթանակը